Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք ռազմական փորձագետ Պայեստազորի գնդապետ Հայկ Նահապետյանին։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, սկսենք զրույցը նախ առաջին հերթին, թե ինչու այս անգամ թշնամին թիրախավորեց հայ-ադրբեջանական սահմանը, ինչով էր սա պայմանավորված, հաշվի առնելով, որ երկար տարիներ հայ-ադրբեջանական սահմանին հարաբերական անդոր էր։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այս ռազմական բախումը էականորեն տարբերվում է նախորդ բախումներից, քանզի այս բախումը առաջնարդին պետք է դիտել աշխարհաքաղաքական երկրների, դաշինքների և գերտերությունների պայքարով, և պատական չէր, որ Ադրբեջանը կոնկրետ թիրախավորել էր Հայաստանի սահմանը, քանզի ընդհանուր սցենարով հայ-ադրբեջանական Հայաստան-Ադրբեջան բախում պետք է լիներ, իսկ այդպիսին առաջնահերթին ձեռք է տալիս Շահեկանը Թուրքիային և իր ՆԱՏՕ-ի անդամ երկրներին։ Այսինքն բուն նպատակը, որպեսզի այս գործողությունները իրենք բավականին ծավալուն լինեին և ռազմական գործողությունների մեջ ներքաշեր նաև Ռուսաստանը։ Եվ պատական չի, որ Ռուսաստանի Դաշնությունը, ՀԱՊԿ-ը արձագանքեցին այս ամենիչին բավականին զուսպ, բայց այնիշ տեղի ունեցավ ռազմական գործողությունների ժամանակ, ցույց տվեց, որ Ռուսաստանը, որպես Հայաստանի ռազմավարական դաշնակից և ՀԱՊԿ անդամ ռազմական դաշնակից, իր պարտականությունները լիովին կատարում է։ Եվ դա արձանագրվեց, երբ ՀԱՊԿ անդամ երկու երկրների համատեղ հակաօդային պաշտպանության համակարգը, որը որ Հայաստանի օդային սահմանները և Հայաստանի Հանրապետությունը դիտում է որպես ընդհանուր պահպանության տարածք, հակառակորդի կողմից խոցվեց 13 անօթաչու թռչող սարք, ընդ որում այդ սարքերից մեկը կրակի կառավարման սարքեր, Հերմես 900 իսրայելական արտադրությունը։ Այսինքն Ռուսաստան իր պարտականությունը որպես Հայաստանի դաշնակից ինքը կատարեց, բայց կարծում ընդհանուր սցենարի մեջ և այդ սցենարի կարևորագույն էլեմենտ Թուրքիան է, նաև ՆԱՏՕ-ի անդամ իր դաշնակից երկրներ, իրենք խնդիր ունեն ամեն ինչ անել, որպեսզի այս տարածաշրջանը, որտեղ չլուծված կոնֆլիկտ կա, իրենք արաբլագուն Ռուսաստանին ռազմական քաղաքական առումով ներքաշեն։ Պարոն Նահապետյան, ի դեպ այս անգամ Թուրքիան առաջին անգամ կոնկրետ սպառնաց Հայաստանի Հանրապետությանը, թե նախորդ անգամները միշտ էլ Թուրքիան իր աջակցությունը հայտնել է իր եղբայր Ադրբեջանին, բայց այնուամենայնիվ այս անգամ կոնկրետ հստակ սպառնալիք էր, ինչով էր սա պայմանավորված և ինչ մեսիջ էր։ Խաղադրույքները այս բախման ժամանակ բավականին բարձ են։ Այո, Թուրքիան պատրաստակամ է, որպեսզի ինքը դառնա այս հակամարտության կողմ, և պատական չի, որ Թուրքիայի կողմից Սիրիայում օկուպացված տարածքներում այժմ գնում է կամավոր իսլամիստների հավաքագրում, որոնք կարող են գալ Ադրբեջան և կռվել իրենց հավատակիցների կողքին։ Իհարկե ոչ անվճար, բավականին բարձր վճարով, այդ անձանց համար այդ $3,500 ամսական գումարը բավականին բարձր է։ Ուստի և Ադրբեջանը այստեղ, եթե ավելի ընդհանրական նայենք և նայենք աշխարհաքաղաքական բախումների տիրույթում, Ադրբեջան ինքը գործիք է։ Այսինքն բնականաբար, եթե Ադրբեջանը խնդիր ուներ իր սոցիալական ներքին հարցերը լուծելու, որի մասին Հայաստանում տարբեր պատասխանատու պատկան կառույցների ղեկավարներ հայտարարում են, իբր բուն պատճառը նավթերի գների անկումներ, որի մասին անտանության խորհրդի քարտուղարներ ասել են, դա իրականությունից բավական հեռու է։ Ադրբեջանը գործողություններ սկսելու համար, եթե խնդիր ունեն ներքաղաքական լարումները մեղմացնելու, հա, ինքը Արցախ-ադրբեջանական սահմանի գործողություն կարող է սկսել, եւ ոչ Հայաստան-Ադրբեջան, որտեղ բնականաբար Ադրբեջանը եւ Ալիևը լավ են հասկանում, որ ինքը մի երկրի դեմ է փորձում ագրեսիա իրականացնել, որը նաեւ ՀԱՊԿ անդամ եւ Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն է։ Բնականաբար դա Ալիևին ծեր չէ տալիս, բայց դա ունի նաեւ գին, այսինքն Ալիևը արեց բան, որից հետո կարծում եք հիշեք, գործողությունները սկսեցին հուլիսի 12-ին, իսկ 4 օր հետո, 4-5 օր հետո Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը
մի շարք երկրներում տարանված քաղաքացիների պաշտպանության վերաբերյալ մի բանաձև ընդունեց, որը շուտով ներկայացելու կոնգրես, ընդ որում այդ երկրները, որտեղ այլոց կողմից տեղի բնակիչները ենթարկվել են բռնության, բռնի տեղահանվել են եւ այդ տարածքները օկուպացվել են երրորդ կողմից, այդ երկրների շարքում ի թիվս Ուկրաինայի, Մոլդովայի, Վրաստանի, նաեւ Ադրբեջանն էր։ Այսինքն ուղղակիորեն սա ևս ինքը աննախադեպ այն առումով, որ եթե սա ընթացք ստանա, իսկ սկզբունքորեն չի բացառում, որ կոնգրեսը հաստատի այս բանաձևը, դա նշանակում է, որ Հայաստանի նկատմամբ այլևս միջազգային տարբեր կառույցների կողմից ներառել նաև պետությունների բավականին լուրջ ճնշումներ կլինեն այդ բանակցությունների ընթացքում։ Սա ընդգին էր, որտեղ Ալիևը գնաց այդ ռիսկի և գործողություններ սկսեց Հայաստանի դեմ։ Պարոն Հապետյան, այնուամենայնիվ լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման վտանգ տեսնում եք, թե ոչ, հաշվի առնելով այս անգամ ևս թշնամին արժանի հակառակը ստացար և ոչ մեկ անգամ, այս հարվածը մարսելու են արդյոք հակառակորդը, թե ոչ? Ասեմ այսպես, պատական չէր, որ Ռուսաստանի Դաշնությունը, որը 2020 թվականի սեպտեմբերի 3-րդ տասնօրյակին պետք է սկսեր Կովկաս 2020 լայնածավալ զորավարժություններ, որտեղ ընդգրկված անձնակազմի և տեխնիկայի թիվ իրական նախադեպ է, ներգրաված են երկու օկրուգ, հարավային և արևմտյան, 160,000 զինծառայող, 100-ից ավել նավեր Կասպիս և Սևծովում, մոտ 400-ից ավել Իգնատիր ուղղաթիռ, և մոտ 3000 ռազմական տեխնիկա, սա իրական նախադեպ է։ Ընդ որում այդ զորավարժությունների առաջին փուլը, որը պայմանավորված է զորքերում ստուգումները անցկացնելու, թե որքան զորքերը պատրաստ զորավարժությունների հրամանատարաշտաբային, այդ զորավարժությունները շուտ սկսեց առաջին փուլը։ Սա ուղղակիորեն պատասխաններ Թուրքիային և իր ՆԱՏՕ-ի անդամ դաշնակիցներին, որ եթե դուք իմ ռազմավարական դաշնակից և ռազմական դաշնակից Հայաստանի սահմաններին կարող եք զորք մոտեցնել, ապա ես հիմա եմ ասում, որ սկզբունքորեն ես չեմ բացառում, որ այդ զորքերը այլևս իրենց ելման կետերում են, որտեղ զորավարժություններ պետք է անցկացվի, հաշվի առնելով, որ նաև Ծուլպան անունը կրող հրետանի կա, որը ատոմային ականանետ է կոչվում, որը տակտիկական ատոմային զենք իր կրակոցը կարող է, դա ևս զգուշացում էր Թուրքիայի, որ եթե խախտի ընդհանուր սահմանը իր դաշնակցի, իսկ Ռուսաստանի ռազմական դոկտրինի մեջ կա ամրագրված կետ, որ եթե Ռուսաստանի և իր դաշնակիցների ռազմական այլ պետության կողմից ենթարկվեն ագրեսիա, ապա Ռուսաստանը կարող է նաև տակտիկական ատոմային զենք կիրառել։ Արձագանքը շատ արագ Ռուսաստանը տվեց, այսինքն վտանգի չափը Ռուսաստանը ռեալ հասկանում էր։ Պարոն Հապետյան, տեսեք, հակառակորդը, մասնավորապես Ադրբեջանը, միշտ բարձեցել է իր գերճշգրիտ սարքերով, գերժամանակակից սարքերով, բայց այնուամենայնիվ Տավուշյան մարտերը ցույց տվեցին, որ մեր զինվորի մարտական ոգու առաջ որևէ գերճշգրիտ սարք, որևէ գերճշգրիտ սպառազինություն անզոր է, այնուամենայնիվ այս հաղթանակը մեր զինված ուժերի հաղթանակն էր։ Իսկ ինչպես կգնահատեք մեր քաղաքական էլիտայի վերաբերմունքը այս ամենին, ինչքանով են պատրաստ մեր քաղաքական էլիտան արժանի հակառակ հասցնելու արդեն դիվանագիտական առումով? Մի փոքր լրացում անեմ ձեր հարցի առաջին մասին, որ այո, մեր դիրքապահների քաջության, խիզախության շնորհիվ, բայց եթե մենք ուշադիր նայենք և հասկանանք այն շեշտադրումները, որը որ տվել է այդ օրերին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբպետ գեներալ Անտոնի Կասպարյանը, այնտեղ 3 հիմնական բաղադրիչ կար այդ հաղթանակի։ Առաջինը զորքերի կառավարումն էր։ Զորքերի կառավարումը դրանք այն հրամանատարներն են, ավելի շատ շտաբի պետերը, որոնք որ իրականացնում են մարտի կառավարում։ Հրամանատարների խորագիտություն, ռազմական հնարամտություն, դա երկրորդ գործիքներ, որով որ հրամանատարները կարողացան փաստորեն շտաբի պետի, ասենք մեր շտաբի և նաև երրորդ բանակային կորպուսի հրամանատարության ռազմական մտահղացումները կյանքի կոչել։ Նոր դրանից հետո մեր դիրքապահների, զինվորների քաջություն ու խիզախությունը, այդ 3 կոմպոնենտն է, որը որ արդյունք տվեց։ Ընդ որում այդ նույն կոչի մեջ
General Onik Gasparyan'ı, ընդեղ մի երկու հետաքրի շեշտադրում կա, որի մասին սկսեն այն պայման ասել։ Առաջին շեշտադրումը, որ սկզբունքորեն չի բացառում, որ հակառակորդը լայնածավալ պատերազմի անցնի, ոչ թե գործողությունների, որը տեղային բնույթ, լայնածավալ պատերազմի, և պետք է պատրաստ լինել։ Իսկ այդ կոչը ճիշտ է ինքը ուղղված էր հրամ կազմի և զինծառայողների շարքային, բայց նաև կարծում ժողովուրդը պետք է հասկանա, որ պատերազմի ժամանակ ժողովուրդը ևս ինքը պետք է ներգրավված լինի, չէ՞, որպես թիկունք, ռեզերվ, զինծառայողներ և այլն։ Եվ երկրորդ շեշտադրումը, որ շատ կարևոր էր, նշվում էր, որ Ադրբեջանը ոգեկոչվել է իր թշնամիների, մեր թշնամիների կողմից Ադրբեջանի օժանդակության։ Հիմա հարցի առաջանում, եթե մենք բարձրաձայնում ենք Թուրքիայի գործոնը, որպես Ադրբեջանի ռազմաքաղաքական դաշնակից, այդ դեպքում ինչու է հոգնակի ասում, թշնամիներ էր ասած։ Եզակի պետությունը հոգնակիով չի ասում, ուստի և գեներալ Գասպարյանը ամենայն հավանականությամբ նկատի ուներ դա Թուրքիան և իր ռազմական դաշնակիցները, այսինքն ՆԱՏՕ-ի անդամ երկրները, իր այդ ռազմական վերլուծությամբ ինքը նաև քաղաքական գնահատականա տվել, երբ որ այդ թշնամիներ բառն, այսինքն ակնհայտ է, ինքը ասում է, որ Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության նկատմամբ վտանգը և մարտահրավերը գալիս է առաջնորդին Թուրքիա և իր ռազմական դաշնակիցներից։ Սա ինչ վերաբերվում է որքանով զինված ուժերը, ուրեմն, կարողացան դիմագրավել և որքանով քաղաքական մասի, ես կարծում եմ, քաղաքական երկու գնահատականի մասին կբարձրաձայնեմ։ Առաջինը Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գևորգյանի գնահատականն էր, երկրորդ Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձ Նիկոլ Փաշինյանը։ Ուրեմն Արմեն Գևորգյանը, որի կառույցը ինքը խորհրդատվական է, բայց կա կառույց, որը որ վելույթում գնահատում է ստացված բաց և փակ աղբյուրներից տեղեկատվություն և այդ գնահատականի հիման վրա են իրենք բարձրաձայնում։ Ուրեմն պարզվում է, որ այս ռազմական գործողությունները ընդհանրապես Ադրբեջանի կողմից սադրանք էր, որը պայմանավորված էր Ադրբեջանում նավթի գների անկումով։ Երևի Արմեն Գրիգորյանը ուշադիր չի եղել, որտեղ նավթի գները դեպքից 4 ամիս առաջ էին անկում ապրել, իսկ դեպքի ժամանակատվածում այդ նյունգները 2.5 անգամ արդեն բարձրացել էին։ Մեկ, երկրորդ, Ադրբեջանը ինքը ունի իր տնտեսության համար մարտահրավերներ հասցացող ֆորս մաժորային վիճակներում ռեզերվ, ֆինանսական անվտանգության բարձիկ է կոչվում, որը Ադրբեջանի նավթային հիմնադրամն է, պետական կառույց է։ Դրա ուրեմն գումարային արտահայտումը այդ հիմնադրամի 30 միլիարդ դոլար է, որից 5 միլիարդը ոսկով։ Այսինքն դա բավականին պատկառելի բարձիկ է անվտանգության, որ նույնիսկ եթե Ադրբեջանը ինչ-որ ցնցումներ ունեն, ինքը որոշակի գումար կարող է այդպես հրապարակ նետել, որպեսզի ցնցումներ չունեն։ Ուստի և Արմեն Գրիգորյանի այդ հիմնավորումը, որը որ կապվում էր նավթի գների անկման հետ, և միայն պատճառը ներքաղաքական, այսպես ասած, առաջացող կամ սպասող լարումները պարպելներ արտաքին թշնամուն, ուրեմն թիրախավորելով, իրականությունից բական հեռու է։ Իսկ ինչ վերաբերում է Փաշնյան Նիկոլին, նա ասաց ընդհանրապես երրորդ կողմի գոյության մասին, որ սա երրորդ կողմին է, դառնում ես իր հետ համաձայնեմ, այո, երրորդ կողմ կա, բայց երբ որ չի ասում այդ երրորդ կողմը թիրախային առումով է, առավելես որ Թուրքիայի ռազմաքաղաքական ղեկավարությունը երբեք այս վերջին գոնե այս դեպքերի հետ կապված երբեք փակագծերով չխոսեց, նա բացեց և ասեց, այո, ես ռազմական օժանդակություն եմ ցույց տալու, ես գործողությունների ժամանակ Թուրքիայի սկզբունքորեն չի բացառում, որ ինքը նաև տվել է, հաշվառելով, որ այդ անօթաչուկ թռչող սարքերի մի մասը թուրքական արտադրության են, և այս տարի հունիսի 1-ին վաղորոք փետրվարին կնքված Թուրքիայի և Ադրբեջանի միջև ռազմական համագործակցության փոխգործակցության պայմանագրի համաձայն Ադրբեջանը ստացել էր բավականաչափ անօթաչուկ թռչող սարքեր, առավելես որ այդ թռչող սարքերի նոր տեսակ էին ստանալու, որովհետև այն ինչ որ կիրառվել է, դա ուրեմն հետախուզական են, առաջինը, երկրորդը իրենք մահապարտ անօթաչուկ թռչող սարքեր են, որը ինքը սարքը ամբողջովին ոնց որ ռումբ հարվածում է թիրախային, բայց կան նաև անօթաչուկ թռչող սարքեր, որոնք իրացվել հրթիռներ են կրում և որը
կարող է Ադրբեջանի տարածքից չանցնելով Հայաստանի օթային սահմանը ինքը թղթերները բաց թողել, հա։ Թուրքիան հիմա նաև Ադրբեջանին այդ կարգի անօթաչու թռչող սարքեր է տալիս։ Ուզում ասել, որ այդ քաղաքական գնահատականները տարօրինակ է, ընդ որում արտգործ նախարարության հեղեղուկ պատասխանը, ընդ որում միգուցե նաև որոշակի առումով ասեմ այսպես զարման առաջացնող պատասխանը, որ այս կոնֆլիկտը կամ այս ծադրանքը համանախագահ երկրները լուծել են, վերականգնվել է հրադադարի ռեժիմը, այլևս, բայց առ այսօր հրադադարի ռեժիմը պարբերաբար խախտվում է ոչ միայն Հյուսիսարևելյան Հայաստանի, այլև Նախիջևանի ուղությամբ, այլև Գեղարքունիքի ուղությամբ, այո, և նաև Արցախում, այնպես որ այդ հրադադարի ռեժիմը դեռ չի պահպանվում, ցավոք սրտի, և Փաշինյան Նիկոլես ամեն ինչից մի հետևություն արեց, գոնե ճիշտ հետևություն, բայց որը ոնց որ թե կենացի մակարդակով մնաց, ինքը ասաց, որ Հայ-Ադրբեջանի կնսահմանում պետք է մոնիտորինգի հետ կապված, վերահսկման հետ կապված համապատասխան միջազգային կառույցները լինեն, այն ինչի վերաբերյալ 2016 թվականի քառորդի ապրիլյանից հետո Վիեննայի ուրեմն Վիեննայում ամենաբարձր մակարդակով կնքվեց համաձայնագիր, որը որ մինչև բանակցությունները սկսելը պետք է ապահովի և մարդկային և տեխնիկական առումով հրադադարի ռեժիմի վերահսկման մեխանիզմներ։ Հիմա Փաշինյան Նիկոլը կարծես թե ասում է, որ այն իր սեփական կետը, որտեղից որ ինքը սկսել էր Արցախյան հիմնախնդրի լուծումը, խիստ սխալ է, ավելին ճիշտը Վիեննայի համաձայնագրերը, որը հետո Սանկտպետերբուրգում և Մոսկվայում հաստատվեցին, ուրեմն դա պետք է լինի, բայց իր ասածը խոսքը գործին չի վերածում, որտեղ դրանից հետո կարծես թե արտաքին գործերի նախարարությունը պետք է համապատասխան աշխատանքներ տաներ, վերականգնելու և հայտարարություններ, որ վերադառնում են Վիեննայի սկզբունքներին, համաձայնությանը, բայց դրա մասին բացարձակապես արտաքին գերատեսչության ղեկավարը երբևիցե չի ասում, սա իրականություն։ Պարոն Հապետյան, տեսեք, բոլորս հիշում ենք, որ մի շրջան եղավ, երբ ակտիվորեն քննարկում են շրջաներ հանձնելու հետ կապված հարցը, և այսօր արդեն Տավուշյան մարտերից հետո Հանրության շրջանում ամրապնդվեց այն տեսակետը, որ իշխող քաղաքական ուժը ամենևին էլ պատրաստ չէ հողեր հանձնելուն, և այն, որ մենք Տավուշյան մարտերում ունեցանք հաղթանակ, դա եւս մեկ անգամ փաստում է, որ իշխող քաղաքական ուժը հողեր հանձնելու հետ կապված առհասարակ որևէ միտում չունի։ Այ որպես ռազմական փորձակետ ձեր գնահատականը, արդյոք սա իրոք ամրապնդեց, հա, այն տեսակետը, որ իրապես մենք հողեր հանձնելու հետ կապված խնդիր չունենք։ Այստեղ գիտեք, Արցախյան հիմնախնդիրը լուծումը այդտեղ, երբ որ ասում էին խաղաղություն տարածքի դիմաց, հա, խաղաղություն կարգավիճակի դիմաց եւ այլն, կարծում եմ այն մարտավարությունը, որը ժամանակին իրականացնում էին հիմնախնդիրի հետ կապված Հանրապետության երկրորդ երրորդ նախագահները, դա որակապես փոխվել է, քանզի Հայաստանի այսօրվա իշխանությունները չեն ձգտում, որպեսզի Արցախը դառնա միջազգային իրավունքի սուբյեկտ։ Հիշենք, որ Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը և ներքին լսարանի համար, և միջազգային տարբեր կառույցներում, հրապարակավ հանդիպումներում ասում է, որ Արցախը չի կարող, Արցախի Հանրապետությունը չի կարող լինել Ադրբեջանի մաս։ Սա ելմանկետ էր, որից հետո նոր բանակցությունները գնում էին։ Այդ ելմանկետը Փաշինյան Նիկոլը փաստորեն փոխել է, ավելին, վերջերս Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունը կամ հայեցակարգը, որտեղ նշվել է, Արցախ որպես իրավական սուբյեկտ գոյություն չունի։ Արցախի ասում է, Արցախը ինքը կարծես թե տարածք է, և ներկա իշխանությունները ամեն ինչ անում են, որպեսզի Արցախի սուբյեկտայնությունը զրոյացվի, հաշվի առնելով, որ Ադրբեջանը ակտիվ դիվանագիտական աշխատանք է տանում, որպեսզի միջազգային ճանաչում ստանա Արցախի կամ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքը, և կարծես թե այս ամբողջ բանակցությունների տրամաբանությունը, որ նաև վարում է Նիկոլ Փաշինյանը, հիմնվում է այն իրողության վրա, որ բանակցային սեղանի շուրջ, եթե անգամ Արցախից ներկայացուցիչ պետք է լինի, ապա դա պետք է լինի Արցախի կամ Լեռնային Ղարաբաղի հայկական համայնքի ներկայացուցիչը մի կողմից, և մյուս կողմից ադրբեջանական համայնքի ներկայացուցիչը։ Եվ բնականաբար այս ամեն ինչով հանդերձ Արցախի սուբյեկտայնությունը զրոյացվում է, իսկ նախորդ իշխանությունները ամեն ինչ անում էին, որպեսզի Արցախը լինի միջազգային իրավունքի սուբյեկտ,
Եվ եթե դու միջազգային իրավունքի սուբյեկտ ես, քո անվտանգությունը դու կարող ես բնականաբար պաշտպանել, որտեղ դու կարող ես ցանկացած երկրի հետ կնքել ռազմական, ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական պայմանագիր, եւ այդ երկրները որոշակի առումով նաեւ երաշխիք լինեն քո անվտանգության։ Երբ որ քո սուբյեկտանությունը դու վերածում ես, դու այլոց բարեհաճության ես ապավինում, որը որ մենք տեսնենք գոնե հայերս այլոց բարեհաճության գինը ելել է հայրենազրկումը եւ ցեղասպանությունը։ Պարոն Նահապետյան, հետաքրքիր է նաև ձեր տեսակետը որպես ռազմական փորձագետ անվախ կոչվող դիրքերի հետ կապված։ Մենք ունեցանք բարելավումներ եւ նաեւ Նորադ Գրիգորյանցը, թեև հետո պարոն Օհանյանը ասաց, որ խոսել է եւ հերքել է իր հայտարարությունը, որ ամեն դեպքում վերջինս ասել էր, որ այդ դիրքը մենք ապրիլյան քառորիա պատերազմի ժամանակ զիջել էինք հակառակորդին եւ այսօր այդ դիրքի ուղությամբ մենք բարելավում ունենք։ Այ ձեր գնահատականը։ Ես ասում եմ ասպես, հա, դա հաշվի առնելով, որ Նորադ Գրիգորյանցի կողմից կոնկրետ հերքում չեղավ։ Ասում եմ ասպես, հաճախ այդ դիրքերի բարելավումը դա 94 թվականի հրադադարի ռեժիմի հաստատումից առ այսօր տեղի է ունենում։ Բարելավում ենք մենք, բարելավում են Ադրբեջանը։ Այո։ Եթե հակառակորդը չի թողում, դու փորձում ես նույնիսկ այդ պայմաններում, եթե շատ կենսական է դիրքերի բարելավումը, հա։ Ուստի եւ այդ սահման կոչվածը ինքը մեծ հաշվով հարաբերական է։ Դու Ադրբեջանի սահմանում ես, թե Ադրբեջանի սահման չես։ Ես մեկ օրինակ վերեմ Նախիջևանում, ասավ 2018-ի ապրիլ-մայիս-հունիս ամիսներին, ուրեմն այդեր, այսպես ասենք, հայկական կողը բարելավեց իր դիրքերը, բարձունքներ, նոր բարձունքների վրա դիրքեր դնելով, որով մեծ հաշվով իր գրակի ազդեցությունը բավականին մեծ հեռավորության վրա նաև Նախճեվան քաղաքի վրա էր գնում։ Այդ տարածքը ինքը, այսպես ասենք, հա, այդպես Ադրբեջանի կամ Նախճեվանի տարածքն էր։ Հիմա երբ որ ադրբեջանցիները իրենք բավական դիրքեր առաջ բերեցին, 18-ի ապրիլ-մայիս-հունիս ամիսներին, հա, այդ 3 ամսում, եւ կատարեցին ինժեներական աշխատանքներ, իրենք առաջ են եկել իրենց սահմանում։ Բայց իրենց սահմանում, բայց երբ որ իրենք եկել են նոր բարձունքների վրա, դրանով վտանգում են նաեւ ռազմավարական ճանապարհը, որով, ասենք, Երևանը կապումա Զանգեզուրին, հա, եւ Արցախին, դա մեր երկու ճանապարհներից մեկն է։ Այսինքն դիրքերի բարելավումը ինքը ինչ իմաստ ունի։ Դու բարելավում ես, որպեսզի նախ չեզոքացնես հակառակորդի ազդեցությունը եւ քրակային, հա, եւ ինչու՞ չէ անհրաժեշտության դեպքում, եթե դիվերսիոն հետախուզական խմբերի թափանցումը ավելի դյուրին կարող է լինել, երբ որ դու այդ բարձունքները կամ այդ տարածքները վերցնում ես։ Կարծում եմ, որ այդ դիրքերի առումով խոսքը ոչ միայն անվախի այդ ղարադաշ կոչված դիրքին կբականին իշխող բարձունք է եւ մի քանի մեր գյուղերի վրա ինքը իշխում է։ Հիմա այնուամենայնիվ այդպես ոչ պաշտոնական կամ կիսապաշտոնական այդ դիրքի վերադարձի մասին է խոսք եղել։ Բայց ինձ բան ասեմ, որ երրորդ բանակային կորպուսը, որը որ իր ստորաբաժանումները հիմնականում երկու մարզի վրա է, հա, այսպես ասենք, որից առավել այն շրջանները կամ այն քաղաքները, որտեղ ադրբեջանցիները առավելություն ունեն, դա հիմնականում Բերդն է։ Բերդի շրջանի գյուղերը, Իջևանի եւ Նոյեմբերյանի, հա, ադրբեջանցիները սկզբունքորեն ռազմավարական առավելություն ունեն մեր նկատմամբ, որտեղ իրենք մի սարի վրա են, որը բավականին այդպես փռված սար է, զուտ գագաթ չէ։ Հայկական կողմը չգիտեմ ինչպես է օգտագործում, ես թուրքական անվանումը գիտեմ, օդունդաղ է կոչում, եւ այդ սարի վրա նրանք ունեն ռազմավարական առավելություն մեր նկատմամբ։ Այն, որ մենք բարելավում ենք, դա առաջնյերթին մենք բարելավում ենք, որպեսզի շատ արագ կարողանանք լրացնել հակառակորդի կողմից այն կրակը, որը որ մեր գյուղերի վրա է գնում։ Իսկ շատ տեղեր կա ներառալ նույն Չինարի, նույն Այգեպար, հակառակորդը ջուրին կերպով կարողանում նաև գյուղերին խփել, նաև հրազենային զենքով։ Այսինքն մեզ համար կենսական է այդ դիրքերի բարելավումը։ Եթե ադրբեջանցիների համար դա ուղղակի կարող է ժամանցի ինչ-որ էլեմենտներ իր մեջ գրել, ասենք գումարտակի հրամանատարը, գնդի հրամանատարը փորձում է հայկական կողմին ինչ-որ ձևով ուղղակի որոշակի առումով պատժել, դա իր ամոթ յուրին կարող էր ստացվել։ Իսկ հիմա դիրքերի բարելավումը մենք բնականաբար փորձում ենք նաև անհրաժեշտության դեպքում ադրբեջանական կողմին
համարժեք եւ համարժեքից բարձր պատասխան տալ։ Այնպես որ Նորատել Գրիգորյանցը եւ մեր գլխավոր շտաբպետը դիրքեր հետ կապված որքանով մերը որքանով մերը չէ, դա այսպես ասենք, հա, ինքը որոշեցի իր մեջ նաեւ ռազմական գաղտնիքներ է փաստորեն մենք դիրքերն ենք ասում որտեղ ենք ինչ ենք, հա։ Բայց չմոռանանք, որ օրինակ 2005 թվականին մենք մեր դիրքերը բավականաչափ բարելավեցինք այլ նույն այդ նույն Տաուշի ուղությամբ Բերքաբեր գյուղ կար, այդ ուղությամբ ադրբեջանցիները նախարարցակ են եղել, փորձում էին պոմպակայանը վերցնել, որը հայկական 10-12 գյուղերի ջուրն էր տալիս, հավականին այդպես լուրջ բախում, ուղղակի այն ժամանակ քարոշճական առումով այսքան աղմուկ չկար, ես ինչու լավին, որովհետև այդ ժամանակ ես ծառայում հենց այդ տարածքում եւ այդ զորամասը, որը մարտական խնդիր էր կատարում կոնկրետ հակառակորդի դեմ, այդ զորամասի հրամանատարը Իջևանի կողմն էր, հրամանատարը այսօրվա գլխավոր շտաբպետ գեներալ լեյտենանտ Ունի Գասպարյանը, այն ժամանակ գնդապետ Ունի Գասպարյանը, համար ինքը այս տարածքը ինքը այդ ուղջրի անձը եւ տարածքը շատ լավ գիտի, գիտի հակառակորդի ուժեղ թույլ կողմերը, առավելես որ ունի բավականին բարձր հեղինակություն եւ զինվորական եւ իր մարդկային նկարագրով։ Պարոն Ապետյան, ամփոփենք մեր զրույցը Արցախ-ադրբեջանական սահմանին, ինչ սпасել, թե այս պահին հարաբերական անդորը եւ հայ-ադրբեջանական եւ Արցախ-ադրբեջանական սահմանին, այնուամենայնիվ պերմանենտ լարվածություն նկատվում է, ինչ սпасել Արցախ-ադրբեջանական սահմանին։ Ես կարծում եմ մեր երկրի պատասխանատու ամենապատասխանատու անձանցից մեկը գլխավոր շտաբպետ Ունի Գասպարյանը, գեներալ լեյտենանտ, երբ իր կոչի մեջ նշել էր, որ հակառակորդը իր դաշնակիցներով, իսկ այդ դաշնակիցները մեկը չէ, այսինքն միայն Թուրքիայի մասին չի խոսքը, պատրաստվում է լայնածավալ պատերազմի։ Բնականաբար լայնածավալ պատերազմի պետք է պատրաստ լինենք եւ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի, բայց ոչ միայն զինված ուժերը, որտեղ պատերազմի ժամանակ այդ նույն խրամատուն, որը զինվորը հրազդել է օգտագործում կամ տեխնիկայի օգտագործում, դա զին անձնակազմի բավականին փոքր տոկոսն է, մնացած տոկոսը ենթակառույցներն են, թիկունքն է, թիկունքային ապահովումն է, բույս ծառայությունները եւ այլն եւ այլն։ Հետեաբար մեր ժողովուրդը նախ հոգեբանորեն պետք է պատրաստ լինի այդ պատերազմին, իսկ երբ որ դու շատ լավ ես պատրաստ պատերազմի, հակառակորդը ընկրկում է, ինքը մտածում է, իսկ եթե պարտվեմ, որտեղ պարտության հետևանքները շատ ծանր լինում ցանկացած երկրի համար, հետեաբար մեր առավել միակամ լինելը մեր ժողովրդի, մեր զինված ուժերի հրամկազմի բարձր պրոֆեսիոնալիզմը եւ մեր զինվածությունն են երաշխիքը, որտեղ նույնիսկ անգամ եթե հակառակորդի Ադրբեջանի եւ դաշնակիցների մտքով անցնի սկսել լայնածավալ ռազմական գործողություն, իրենք հասկանան, որ մեր զինված ուժերը, մեր ժողովուրդը իր իշխանությունները միակամ են, ինչպես նաեւ մեր ռազմավարական դաշնակիցները վստահաբար պետք է կատարեն եւ կկատարեն իրենց պայմանագրերում նախատեսված բոլոր պարտավորությունները, սա ամենասաստող գործոններից մեկն է Ադրբեջանի եւ Թուրքիայի համար, խոսքը կոնկրետ Ռուսաստանի մասին է։ Շնորհակալ ենք շատ բովանդակալի զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում է ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանը։